1991 թվականի մարտի 31-ը շատ կարևոր օր էր մեր երկրի համար։ Այս օրը պետական անկախության վերականգնման հանրաքվե է անցկացվել։ Այսօր Վրաստանի առաջին նախագահ Զվիադ Գամսախուրդիան, ով այս հանրաքվեի և անկախության հռչակագրի գլխավոր ոգեշնչողն էր, կդառնար 86 տարեկան, կառավարության նիստում հայտարարեց Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Կառավարության ղեկավարը նշել է, որ Վրաստանն այսօր անկախ և ինքնիշխան է, ինչպես երբեք։ Այսօր մարտի 31-ն է, Վրաստանի պատմության մեջ շատ կարևոր օր։ 1991 թվականի մարտի 31-ը շատ կարևոր օր էր մեր երկրի համար։ Եվ այս հանրաքվեին մասնակցում էր անկախության ավելի քան 99%-ը։ Նաև այսօր կլիներ Վրաստանի առաջին նախագահ Զվիադ Գամսախուրդիայի 86-ամյակը, որը հիմնական ոգին էր այս հանրաքվեի և անկախության օրվա հռչակման համար։ Այս տարիները շատ դժվար են եղել մեր երկրի համար։ 1991 թվականից հետո մենք անցել ենք չորս տարբեր պատերազմներ, երկու տարբեր հեղափոխություններ, դժվար տարիներ, այդ թվում ամենածանր տնտեսական ճգնաժամեր և այլն։ Այս օրը մենք պետք է հատկապես հիշենք այն մարդկանց, ովքեր այս տարիների ընթացքում զոհաբերել են ամենաթանկը՝ իրենց կյանքը։